Տիկին Հովսեփյան, եթե չընտրվեք այս քվեարկությամբ, նորից կառաջադրի ձեզ խմբակցությունը, թե ոչ։ Եթե չընտրվեմ, իսկ ես մեծ հույս ունեմ, որ չեմ ընտրվի, որ եթե ես հույս ունեմ, որ չեմ ընտրվի, որովհետև փաստացի ես նշեցի, որ ես ունեմ այս հանձնաժողովի հետ կապված իմ անհատ իմ մեր ֆրակցիայի որոշակի մոտեցումները, որ պետք է անկեղծ լինենք մեր ժողովրդի հետ, պետք է աշխատենք հենց մեր ժողովրդի առօրյա կյանքում որակական փոփոխություններ մտցնելու հետ, մտցնելու ուղղությամբ, կարծես թե հանձնաժողով, կարծես թե այդ օրը պատգամավորների հատկապես, ոչ թե հատկապես, մասնավորապես քաղաքացիական պայմանագրի պատգամավորները այդպես չէին կարծում, եւ եթե նրանք այդպես չեն կարծում, հետեւաբար կա արդեն իսկ որոշակի տարբերություն մոտեցումների։ Իմ կյանքում ոչինչ չի փոխվելու, ես մենք եկել ենք ազգային ժողով աշխատելու, անկախ նրանից որ հանձնաժողովում լինի, այդ հանձնաժողովում ինչ կարգավիճակում լինի, շարունակելու ենք ինտենսիվ աշխատանքները, թե այլ թեկնածու, պատասխանում հարցը դա է, այլ թեկնածու կլինի, կառաջադրվի թե ոչ, ֆրակցիան կորոշի ու բան կանենք, կհասկանանք։ Կարող է մի տրյուկ կիրառել, իշխանությունը կարող է մի մեթոդ կիրառել, օրինակ, չընտրի փոխնախագահը կառավարի, նման բան եղել է, դուք ինչ կանեք։ Տեղյակ եմ, այդ դեպքում, ամեն դեպքում մենք, ինչպես ասեցի, մեր աշխատանքները որպես հանձնաժողովի անդամ, սովորական անդամ շարունակելու ենք այնպես։ Եվ գնեք, Տիկին Հովսեփյան, մեկ բան էլ ճշտեմ ու ես ավարտեմ գնամ։ Տիկին Հովսեփյան, ձեր դիմում գրելու հետ կապված դուք երեկ ասացիք 23 թվականին եք դիմումը գրել, ճիշտ եմ, չէ՞ հիշում։ Շատ 21 պարզ գնանք, հա, նոյեմբերի 9-ից հետո 20 թվականի հաջորդ օրը ես արտաքին գործերի նախարարությունում իմ դիմումը գրել եմ աշխատանքից ազատման։ Ինձ նման նաև գրել են էլի մարդիկ, իրականում արդարության համար պետք է ասել արտաքին գործերի նախարարությունում։ Այո, այո, շնորհակալ եմ հարցի համար։ Պետք է հստակությունը մտցնել, որպեսզի մարդկանց մոտ հանկարծ թյուրընկալումներ չլինեն։ Ես գրել եմ նոյեմբերի 10-ին իմ դիմումը եւ ինչպես նշել եմ իմ խոսքում, եթե արտաքին գործերի նախարարությունում դեռևս կան արդար ազնիվ մարդիկ, նրանք կհաստատեն դա, բայց որոշում ենք կայացրել, նաև ինձ նման նաև այլ մարդիկ են եղել, որ քանի որ այդ ժամանակ կհիշեք, որ երկիրը այսպես անցումային մի փուլում է եղել պատերազմի այդ շոկից հետո, որոշեցինք սպասել ընտրություններին։ Բայց ես դիմումս գրել եւ իջել եմ փողոց, ինձ մոտ նախապայման է եղել, որ եթե չեք ընդունում իմ դիմումը, այնուամենայնիվ ես իմ անհամաձայնությունը հայտնում եմ վարվող քաղաքականության հետ, ես իջնելու եմ փողոց, ուզում եք ինձ աշխատանքից հանեք։ Բայց շարունակում եմ էլի, ներողություն եմ խնդրում, շարունակեմ ձեր բոլորին, բոլոր հարցերին անպայման պատասխանելու եմ։ Ու իջել եմ փողոց։ Դրանից հետո, ընտրություններից հետո այնպես է ստացվել, որ իմ սրտի տակ բալիկ կար ու ես գնացի երեխայի խնամքի արձակուրդ։ Ես հիշում եի հուլիս-օգոստոս, նշեցին, որ սեպտեմբեր էր։ Կարող է նաև այդ մի ամսվա տարբերություն սխալ եմ ասել, ներողություն եմ խնդրում, չէի հիշում։ Եվ ես երեխայի խնամքի արձակուրդում էի 21 թվականից մինչև 23 թվականը, երբ որ ես կարող էի շարունակել մնալ երեխայի խնամքի արձակուրդում, ես որոշեցի այնուամենայնիվ այդ ժամանակ դիմումս գրել եւ դուրս գալ արդեն ամբողջովին համակարգից։ Օրենքը թույլ չի տալիս դեկրետի մեջ գտնվողին աշխատանքից ազատել։ Ես չէ, 23 թվականին իմ դիմումը, իմ դիմումի համաձայն, 23 թվականի դիմումի համաձայն ես գրել եմ ու աշխատանքից ազատվել եմ։ Լսում եմ ձեր հարցերին։ Դուք ասում եք, որ հուսով եք, որ չեք ընտրվի։ Եթե չէիք ուզում այդ հանձնաժողովը ղեկավարել, խմբակցությունում եղել է այդպիսի ինչու հենց ձեր թեկնածուն առաջադրվել։ Այդ օրը ոչ, ես մեծ ցանկություն ունեի այդ աշխատանքի պարտավորությունները ստանձնելու, բայց հենց այդ օրը երեկ բոլորս ականատես եղանք, որ այնուամենայնիվ հարցադրումների մեծ մասը չէր վերաբերում եվրաինտեգրմանը, այլ վերաբերում էին այլ հարցերի, հետագա իհարկե երեկվա քննարկումից հետո, իհարկե, որովհետև եթե չուզենայի, չէի էլ առաջադրվի, անտրամաբանական կլիներ, ես պետք է եւի ճիշտ մտցնեի իմ խոսույթը, որ երեկվա քննարկումներից հետո ես ինձ մոտ այդ ցանկությունը առաջացավ, որ այնուամենը, բայց եթե հանկարծ ընտրությունների արդյունքում ընտրվեմ, թեկուզ այդպես չեմ էլ կարծում օբյեկտիվորեն, ես ամբողջովին լծվելու եմ այդ աշխատանքին իմ ամբողջ ներուժով եւ ավելի զարգացնելով։ Ինչպես, ներողություն, մի ճշտող հարց, ինչպես իշխանությունն է պատկերացնում կառավարության որպես ծրագրի այդ շրջանակներում, հա, այդ գծի մեջ, թե ինչպես դուք եք պատկերացնում, որը չպիտի լինի գծի շարունակություն։ Նայեք, մենք ունենք բազմաթիվ պայմանագրեր, համաձայնագրեր, հանդիպումներ, որ տեղի են ունենում մեր եվրոպական գործընկերների հետ, բայց երբ որ մենք տեսնում ենք, որ այսօր մեր գյուղացին չի կարողանում իր ապրանքը արտահանել դեպի Եվրոպա, երբ տեսնում ենք, որ բողոքի ցույցեր են տեղի ունենում, չէ, տեսնում ենք նրանք ճանապարհ են փակում, փաստացի հասկանում ենք, որ դեկլարատիվ բնույթի են այդ հարաբերությունները, իսկ մենք կողմնակից ենք բովանդակայինի, այսինքն ունենալ առնվազն այն, ինչ որ մենք ունենք այսօրվա իրավապայմանագրային բազայից ելնելով, այդ ամենը իրականացնենք, հասկանանք ինչքանով ենք բավարարում այդ ստանդարտներին, այդ ստանդարտները եվրոպական ինչքան ենք բերում եւ տեղայնացնում մեր մարդկանց առօրյա կյանքում փոփոխություն բերում։ Եթե դա կարողանում ենք անել, հենց դա է մեր հիմնական նպատակը, բայց մինչ օրս մենք դա չենք տեսել եւ ինչպես հասկացա երեկվա մեր քննարկումներից, քաղաքացիական պայմանագրի որդեգրած մոտեցումը այլ է։ Տիկին Հովսեփյան, բայց դուք ձեր բացման խոսքում նշեցիք, որ հույս ունեք, չեք ընտրվելու։ Այդ ձևակերպումը փոքրինչ ձեզ համար հույս է փայփայում, որ դուք ավելի լավ է չընտրվեք։ Եթե ձեր, բայց նոր էլ նշեցիք, որ եթե ցանկություն չունենայիք, չէիք առաջադրվի։ Այդ դեպքում, օրինակ, ավելի լավ չէր թողնել իշխանությանը, իրենք էլ ընտրեին, գնային ավելի լավ։ Ես նշեցի իմ հարց պատասխանը, որ երեկվա օրվանից հետո տրված հարցադրումներից հետո ես հասկացա, որ այնուամենայնիվ ինձ համար այդ հարցադրումները ուղղություն դուք ներ ականատես եք եղել, հա, այսինքն բան չի։ Ձեր դեմ են ես մնացած բոլորին։ Ես չգիտեմ մնացած բոլորին ինչպես է նրա տրամադրվածություն եւ այլն, բայց կոնկրետ երեկվա օրվա քննարկումներից հետո, հարցադրումներից հետո, նիստից հետո այն ինչ որ տեղի ունեցել, պարզ օրինակ, որ ես ուղղակի սայթաքում է եղել, որ ասեցի հիբրիդային պատերազմի հետ կապված, չէ՞։ Հետո իրականում ի պատիվ նաև քաղաքացիական պայմանագրի հարցադրումը տրվող պատգամավորի, ինքը իհարկե հասկացավ, որ իմ ամբողջ տեքստը դրանից հետո բխում է նրանից, որ մենք դեմ ենք դրան, այն շահարկումը, որ տեղի ունեցավ, ակնհայտ էր, որ նրանք փորձելու են այդ բոլոր մանիպուլյացիաները իրականացնել արդեն անձամբ։ Դրա համար ես իմ անձնական զգացմունքներից ելնելով երեկվա օրվանից հետո, նորից նշեցի, ես հարցին պատասխանեցի, երեկվա օրվանից հետո մտածում եմ, որ ամենայնիվ չեմ ընտրվելու երևի, ինչի պատճառով որևէ իմ կյանքում փոփոխություն չի լինելու եւ հույս ունեմ, որ չեմ ընտրվելու։ Այստեղ, հա, քաղաքական գործիչ եք այլևս եւ այդ փոքր հիասթափությունից հետո տենց որոշել, որ լավ կլինի, որ ձեզ չընտրեն հանձնաժողովի նախագահ, չեք կարծում, որ արդեն քաղաքական գործչի եւ Չէ, տեսեք, ընդհակառակ, ես նշեցի, որ ամբողջությամբ լծվելու եմ աշխատանքին, որ հանձնաժողովում էլ լինեմ, ամբողջությամբ մենք ֆրակցիա, եկել ենք ազգային ժողով, աշխատելու անկախ կարգավիճակից, անկախ հանձնաժողովից, այնպես որ որևէ հիասթափություն չկա, բացարձակ։ Ուզում եմ ասեմ, քաղաքականությունից դուրս գալու ցանկություն ունեք երեկվա քննարկումներից հետո, թե միայն հանձնաժողովի։ Իհարկե ոչ, իհարկե ոչ։ Մենք պատրաստ ենք բոլոր սցենարներին։ Ես պարզապես հայտնեցի, որ երեկվա օրվանից հետո այդ ցանկությունը ինձ մոտ առաջացավ։ Տիկին Հովսեփյան, ասացիք, որ ձեր լեզվական սայթաքումը շահարկել է։ Այո։ Պարզաբանել, ովքեր են շահարկել։ Համենայն դեպս ես երեկ որ հետևում էի ազգային ժողովի նիստին, տիկին Ղազարյանի հետ ձեր ունեցած այսպես ճշգրտող երկխոսությունից հետո որևէ իշխանական պատգամավոր չի շահարկել։ Շահարկում գուցե սոցիալական հարթակներում եղել են։ Ես դուք ձեր հարցի պատասխանը տվեցիք, բայց որ մասնավոր հատված է, հարցի ավարտեմ, հա։ Շահարկումները եղան բոլոր դաշտերից։ Ես անգամ լավ է երեկ վերհիշեցի, որ անգամ հիբրիդային պատերազմի մասով ունեի գրառում արված դեռևս փետրվարի 3-ին, որտեղ որ հստակ դիրքավորումը հայտնում էի, այնպես որ բոլոր դեպքերում այդ փոքր ինչ որ դրվագային, հա, այսպես ասենք, դրվագային հատվածները պարզ օրինակ էին մոտեցումների տարբերության։ Ես ուզում եմ հասկանալ հանրության մոտ գուցե տարընկալում եղավ, այսինքն չտեսան ձեր երկխոսության տիկին Ղազարյանի հետ այն հատվածը, որ դուք ասում եք սայթաքվում էր իմ հաջորդող միտքը այն մասին, որ ես դեմ եմ եւ այլն։ Բայց դուք շահարկում ասվածը տարածում եք խորհրդարանի վրա, որն էլ պետք է ընտրի ձեզ ի վերջո։ Ես մի հատ դրվագային պահը ասացի եւ ասացի, որ դա շահարկվել է, կարող եք նշել տարբեր, որ դաշտերի կողմից է շահարկվել, ինքներդ կարող եք տեսնել, ինքներդ կարող եք մոնիթորինգ անել ու հասկանալ։ Քաղաքագետներից մեկը գրառում էր արել, ի դեպ ես այդ գրառման ներքո կոմենտ եմ գրել եւ ասել եմ, որ դուք լեզվական Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Տիկին Հովսեփյան, մի հարց էլ ձեր երեկվա հարց ու պատասխանից, քննարկումից այդպես էլ հստակ չդարձավ։ Ի վերջո դուք կողմ եք Եվրոպական միության անդամակցությանը Հայաստանի, դադարեցնելով անդամակցությունը ԵԱՏՄ-ին։ Տեսեք, ես նորից կարող եմ ավելի եվրոպական ինտեգրման կողմնակից կա երեք հարթություն. Եվրոպական միության հետ հարաբերությունների խորացում, եվրոպական ինտեգրացիա, ինտեգրում եւ Եվրոպական միության անդամակցություն։ Այսօրվա դրությամբ չկա, հենց գործադիր ղեկավարի խոսքով, չկա Եվրոպական միության անդամակցության այլընտրանք։ Այսինքն, նրանք են հայտարարում, որ նման օրակարգ չկա։ Իսկ մենք կողմ ենք։ Կառավարության ծրագրում գրել են Շանհայի կազմակերպությանն են միանալու, ձգտելու են միանալ, բայց Եվրամիությանը միանալու հետ կապված հստակ չկա, ինչպես Շանհայի դեպքում։ Շատ ճիշտ նկատառում է, շատ ճիշտ նկատառում է։ Նրանք անգամ իրենց նախընտրական ծրագրի մեջ, երբ որ կարող է ինչ-որ ավելի քիչ պարտավորեցնող լինի, անգամ այնտեղ նշում են, որ Եվրոպական միության անդամակցության այսօրվա դրությամբ օրակարգ չկա, օրակարգ չկա, եւ մենք կարծում ենք, որ անկեղծ չէ նման թեմաներ քննարկելը եւ շահարկելը, ժողովրդին մոլորության մեջ դնելը։ Պետք է խոսել այն ամենից, ինչ որ կա, այն պայմանագրերից, որոնք առկա են, որոնք կարող ենք իմպլեմենտացիայի ենթարկել մեր Հայաստանի ներքաղաքական կյանքում։ Կոնկրետ ձեր Արեգա Հովսեփյանի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախագահի թեկնածուի եմ հարցնում։ Դուք կողմ եք, որ Հայաստանը անդամակցի Եվրոպական միությանը, դադարեցնելով անդամակցությունը։ Շատ կոնկրետ, շատ կոնկրետ ձեր հարցի պատասխան։ Տվեք ինձ համապատասխան վերլուծությունները՝ տնտեսական, իրավական, անվտանգային։ Մենք այդ ամենը, դա մեկ հանձնաժողովի որոշելիք չէ, թույլ տվեք այստեղ ձեզ հետ չհամաձայնել։ Դա մեկը հանձնաժողովի որոշելիք չէ, դա մեկ կառույցի որոշելիք չէ, դա պետական մակարդակի որոշում է, քաղաքական որոշում է, որը որ պետք է իրականացվի։ Տվեք ինձ համապատասխան վերլուծությունները, եթե դա բխում է Հայաստանի շահերից, եթե բխում է Հայաստանի շահերից, ապա մենք չենք կարող դեմ լինել նման օրակարգին։ Տվեք ինձ այդ վերլուծությունները, տվեք ինձ համապատասխան կառույցների կարծիքները, որոշումները, եւ մենք կսկսենք մտածել այդ հարցի շուրջ։ Դուք անձնապես, ներողություն, կներեք, դուք որպես անձնապես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, ուզում եք Եվրամիությանը միանանք, թե ոչ, օրինակ, եթե հանրաքվե լինի, այո եք քվեարկելու, ճիշտ է, դա գաղտնի բան է, բայց նաև հաշվի առնելով, որ դուք քաղաքական գործիչ եք, ձեր դիրքորոշումն է։ Իմ անհատական կարծիքը համընկնում է Հայաստանի Հանրապետության շահերից բխող կարծիքին։ Եթե մենք ունենանք այնպիսի արդյունք, այնպիսի վերլուծություն, այնպիսի որոշում դրանից բխող, որը որ համապատասխանում է Հայաստանի շահերին, եթե վաղը լինի, տասնամյակներ հետո լինի, որովհետև առնվազն, եթե այս իշխանությունները իսկապես ուզում էին գնալ դեպի Եվրոպական միություն, առնվազն դիմում կներկայացնեն։ Մինչ օրս անգամ դիմում չեն ներկայացնել Եվրամիության անդամակցության։ Եթե լինի այդպիսի վերլուծություն, որը որ կբխի Հայաստանի շահերից, այո, ես կողմ կլինեմ։ Կներեք, եւ մի այսպիսի հարց, մենք Հայաստանի վարչապետից լսում ենք, որ Մոսկվայից կա պահանջ հայ-ռուսական էքսկլյուզիվ հարաբերություններ ունենալու, այն է, որ հիմնական գործառույթները, առևտուր, տնտեսություն եւ այլն լինի Ռուսաստանի հետ, ըստ Նիկոլ Փաշինյանի հայտարարության։ Եթե օրինակ դուք համագործակցեք որպես պատգամավոր ռուսական կողմի հետ, հա, նման բանի ձևակերպված հարցի կամ կարծիքի դեպքում ձեր հակադարձումը ո՞րն է լինելու։ Տեսեք, ես մի քիչ լավ չեմ հասկանում էքսկլյուզիվ բառը արտաքին քաղաքականության մեջ, ներքին քաղաքականության մեջ, այդ էքսկլյուզիվությունը կարծես ավելի պոպուլիստական ինչ-որ որակում է։ Այն, որ այսօրվա դրությամբ այս իշխանությունների օրոք տնտեսապես մեր կախվածությունը Ռուսաստանից շատ ավելի մեծացել է, դրա մասին խոսում են թվերը։ Մենք կողմ ենք տնտեսական դիվերսիֆիկացիային, հենց այն պարզ փաստը, հենց եվրաինտեգրման մասին խոսելիս։ Մենք կողմ ենք, որպեսզի մեր տնտեսությունը դիվերսիֆիկացիայի ենթարկվի, որպեսզի մեր կախվածությունը մեկ կենտրոնից, ինչքան շատ մենք փոքր երկիր ենք, մենք հնարավորություն չունենք, որտեղ մեծ ռիսկերի ենք գնում, երբ որ մեր կախվածությունը մի կենտրոնից շատ է լինում, որովհետև այդ մի կենտրոնի կոպիտ ասած գլխի եկածը գալիս է, փոխանցվում է մեզ վրա։ Հետևաբար տնտեսական դիվերսիֆիկացիան, հատկապես եվրաինտեգրման համատեքստում, մենք միանշանակ կողմ ենք։ Ախր տիկին Հովսեփյան, ստեղ մի հատ իրավական խնդիր է հենց ասում, որ ասում եք դիվերսիֆիկացիա։ Հայաստանը փորձում է դիվերսիֆիկացնել, տնտեսությունը դիվերսիֆիկացնել, բայց ԵԱՏՄ երկրներից ոմանց լիդերները ասում են շատ ուղիղ, որ դուք երկու աթոռին միաժամանակ նստել չեք կարող։ Հարգելի լինես, կողմնորոշվեք, ԵԱՏՄ, թե ԵՄ։ Տեսեք, հենց դա է արդեն գալիս դիվանագիտությունը, բանակցային արվեստը։ Երբ որ դու լինում ես կանխատեսելի, վստահելի գործընկեր, դու կարողանում ես համապատասխան գործիքակազմով քո գործընկերոջ հետ բացատրել, հասկացնել քո շահերը որոնք են։ Եթե չի հաջողվում դիվերսիֆիկացիայի ենթարկել տնտեսությունը, ապա դա չի կարող լինել միայն մի կողմի թերացում։ Հետևաբար պետք է ընդամենը իրագործել բանակցային հմտությունները։